Պատասխան իրականության մեջ ça ոչ թե խաղաղության օրակարգ է, այլ պատերազմի օրակարգ, որովհետև եթե մենք ուշադիր լինենք, ապա Հայաստանը եւ Արցախը անզորության դրդելը ըստ էության բարձրացնում է գայթակղության այն մակարդակը Բաքվի բռնապետի մոտ, որը առկա է ընդհանրապես թե Արցախը ամբողջությամբ կլանելու, թե Հայաստանից առանձին հատվածներ փոկելու համար։ Հետևաբար կարծում եմ, որ իրականության մեջ ցավոք սրտի մենք չունենք որևէ խաղաղության օրակարգ։ Ադրբեջանը ունի շատ հստակ օրակարգ, եւ այդ օրակարգը ենթադրում է Արցախի ամբողջական կլանում եւ Հայաստանի Հանրապետության վասալական կախվածության մեջ գցում։ Ընդ որում դա իրենց համար լավագույն, ասեմ այսպես, սցենարի պարագայում ենթադրում է Հայաստանի ամբողջական ոչնչացում որպես առանձին պետական միավոր, որը ունակ է ապահովելու իր ազգային անվտանգությունը։ Հետևաբար այս համատեքստում ես կարծում եմ յուրաքանչյուրը իր դժգոհությունը, իր բողոքի ձայնը բարձրացնում է այնպես, ինչպես կարող է։ Գիտեք, որ մեր հիմնական գործիքակազմը խոսքն է, ուստի մենք խոսքի գիրառությամբ ենք փորձում մեր հասարակությանը հասկանալի դարձնել այն ամբողջ գործընթացը, որը այսօր ցավալիորեն ընթանում է Հայաստանի շուրջ։ Մենք ընդհանրապես անվտանգային համակարգերի առումով հսկայական խնդիրներ ունենք։ Մեզ փորձը կատարվում պարտադրել մի օրակարգ, որտեղ մեր ամբողջ հույսը պետք է լինի ինչ-որ փաստաթուղթ, որը ըստ էության կախված է ադրբեջանական ողորմածությունից։ Բայց դա էլ այսպես հիմք չէ ասելու, որ խաղաղություն կլինի, որտեղ իշխանությունը ինքն էլ խոստովանում է, որ Ադրբեջանը կարող է ավելին ուզել։ Բնականաբար, որովհետև տեսեք, նույնիսկ նոյեմբերին ի համաձայնագիրը, որը նաև երրակողմ հայտարարությունը եւ Ռուսաստանի Դաշնության շահերն էլ կա, Բաքվի բռնապետը խախտում է պարբերաբար եւ ըստ էության չի իրականացրել դրա կետերից մի քանիսը, մասնավորապես այդ պետությունը պատանդառու ահաբեկչի նման պատանդ է պահում մեր ռազմագերիներին եւ ընդհանրապես գերեվարված անձանց։ Հետեւաբար հույսը դնել, թե փաստաթղթի միջոցով որևէ լուծում կգտնվի այս խնդրին, կարծում եմ սխալ է։ Մենք կարիք ունենք հասարակական համախմբման։ Մեր հասարակությունը պետք է հասկանա, որ այսօր այս պահին Հայաստանի Հանրապետությունում ըստ էության կուսակցական շահեր, առանձին անհատների շահեր չկան, այժմ վճռվում է մեր հայրենիքի բախտը եւ ճակատագիրը։ Տեսեք, փորձում են հրամցնել, որ եթե Արցախի հարցը չլինի, համակերպվենք նաև նրա հետ, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում լինել, ապա այստեղ Հայաստանում լավ կապրեն, զինվորներ չեն զոհվի, եւ նաև փորձ է արվում նսեմացնել պայքարը, հա, որը ծավալվել էր հանուն Արցախի եւ նաև հանուն մեր անկախության։ Հայաստանի Հանրապետության գոյությունն ինքնին դա պայքարը մեր պետականության համար, մեր ժողովրդի անվտանգության համար, որովհետև եթե հայկական պետականությունը որպես այդպիսին փաստացիորեն դադարի գոյություն ունենալուց, ապա ակնհայտ է, որ մենք կենթարկվենք հերթական ցեղասպանությանը։ Ուստի ըստ էության այն ամենը, ինչ փորձ է կատարվում ներդնել մեր հասարակության գիտակցության մեջ, պայմանականորեն ասեմ, շատ հակիրճ եւ հասկանալի լեզվով Արցախը հանձնենք, որ լավ ապրենք, ընդհանուր որևէ բան չունի հայկական շահի հետ եւ թշնամական քարոշչության արգասիք է, չակերտավոր արգասիք։ Բերեմ հասարակ օրինակներ։ Հիմա Բաքվի բռնապետը բռնազավթել է Արցախի Հանրապետության 7 շրջանները եւ չակերտավոր բոնուս ստացել նաեւ Հադրութի եւ Շուշին։ Արդյոք դա դադարել է Հայաստանի նկատմամբ կամ Արցախի նկատմամբ ագրեսիվ ոտնձգությունները։ Դադարեցրել է դրանք ոչ, ամենևին ոչ։ Արդյոք մեր հասարակությունը սկսել է ավելի լավ ապրել, քան այն ժամանակ, երբ այդ շրջանները Արցախի Հանրապետության կազմի մեջ էին։ Ամենևին ոչ։ Մենք գործ ունենք Ադրբեջան-Թուրքիա ըստ էության տանդեմի հետ, որովհետև Թուրքիան էլ ինչի մասին որ խոսում էին, հայտարարում էին իշխանության ներկայացուցիչները, ըստ էության որպես նախապայման տրվում են, մյուս կողմից էլ ունենք բանակցությունների գործընթաց նաև Թուրքիայի հետ, արդեն բանագնացների երկու հանդիպում տեղի է ունեցել։ Այս իրավիճակում ինչպես կարող ենք դիմակայել, եթե գործ ունենք արդեն նաև Թուրքիայի հետ, որը ուղիղ է խոսում։ Տեսակ 1918-ին էլ թվում էր, թե ելք չկա, հիշում եք, երբ թուրքական զորքը հասել էր Արարատյան դաշտավայր, եւ ըստ էության քաղաքական կամ դրսեւորելու եւ հասարակական համախմբում ապահովելու միջոցով մենք կարողացանք ոչ միայն պահպանել մեր պետականությունը, այլև հաղթական ճակատամարտեր մղել։ Հիմա այս համատեքստում կարծում եմ լուծումը մեկն է, մենք պետք է ունենանք հասարակական համախմբում եւ խիստ կազմակերպված պետություն, պետություն, որը չպետք է որևէ պարագայում տարերային զգացական կառավարման ենթարկվի։ Ամբողջ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ կազմակերպված ավելի փոքրատիվ, ավելի պակաս սպառազինված խումբը այս դեպքում մեր պարագայում հայ հասարակությունը, հայաստանցիները եւ արցախցիները կարողանում են հաջողությամ դիմակայել թվականակով ավելի լավ սպառազինված
Թշնամ ունի, վերջո մենք անընդհատ խոսում ենք, չէ՞, որ մենք խելացի իմաստուն ազգ ենք, հինավուրց ազգ ենք։ Հիմա ժամանակն է դա ապացուցելու։ Եվ մեր այս գործողություններով, այսինքն իշխանությունները այս գործողություններով նաև տարածաշրջանային ինչ-որ զարգացումներ կարող են հրարել և պատահական չէ նաև Իրանի արձագանքը այս առումով ինչ կարող եք ասել։ Տեսակ, մենք գտնվում ենք աշխարհում ըստ էության բեկումնային փոփոխությունների շեմին, հետևաբար այս համատեքստում որևէ շտապողանականությունը ըստ էության չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, եթե նույնիսկ անհրաժեշտություն կա, պետք է բոլոր գործընթացները ձգձգվեն, որպիսի հասկանալի դառնա, թե ինչպիսի աշխարհ ենք մենք ունենալու։ Տեսեք, շատ կարևոր է հասկանալ, թե իրանցիները ինչ են ուզում մեր տարածաշրջանում։ Մեր տարածաշրջանում իրանցիները չեն ուզում ուժեղ Ադրբեջան և Թուրքիա, բայց իրանական գործիքակազմը խիստ սահմանափակ է, հետևաբար նրանք հաշվի առնելով իրողությունները փորձում են փոխել այդ իրողությունները, ասենք օրինակ մասնակցում են 3 գումարած 3 ձևաչափի։ Ակնհայտ է, չէ՞, որ Իրանը շահագրգիռ չէ, որպիսի մեր տարածաշրջանում Թուրքիան ամրապնդվի և դա պատմականորեն չի բխել Իրանի շահերից, այժմ էլ չի բխում։ Ակնհայտ է, որ իրանցիները հստակորեն գիտակցում են այն հանգամանքը, որ Ադրբեջանը Թուրքիայի փաստացի շարունակությունն է հարավային Կովկասում, հետևաբար իրանական կողմի այդ աշխատանքները առանձին տիրույթ են, որոնք պետք է կրեն պարբերական բնույթ, նստել և սպասել, որ Իրանը մեզ դաշնակից բարեկամ պետություն է, հետևաբար ոչինչ պետք չէ անել, կամ պետք է անել ամեն ինչ տարերային կերպով, կոպտագույն սխալ է։ Իրանը, Ռուսաստանի Դաշնությունը, սրանք ավանդույթներ ունեցող, կայսերական ավանդույթներ ունեցող պետություններ են, պետական կառավարման բազմաշերտ համակարգերով, իրենց գործողությունների հերագնա ծրագրերով, ուստի կարծում եմ այս մոտեցումները, որոնք այժմ առկա են, այսինքն միջազգային հարթությունում Հայաստանի զբաղեցրած տեղը և դիրքը և Հայաստանի հարաբերությունների դաշնակցի գործընկերների բարեկամների հետ, կրկին առաջացնում են Բաքվի բռնապետի մոտ գայթակղություն, մեզ փորձել ուժի լեզվով ստիպել գնալու այն ամենին, ինչը բխում է նրա պետության շահերից։ Այդ պետության շահը ենթադրում է Հայաստանի չգոյություն, ես ուզում եմ սա արձանագրենք։ Բաքվի բռնապետը չի պայքարում Արցախի համար, չի պայքարում Սյունիքի համար, չի պայքարում Գեղարքունիքի, Երևանի համար, Բաքվի բռնապետը պայքարում է Հայաստանի Հանրապետության չգոյության համար, հետևաբար մենք պետք է մեր ելակետ որպես ընդունենք այդ մեթոդաբանությունը, եթե այսօր որևէ փաստաթղթող ամրագրվի մեր կորուստները, հաջորդ օրվանից սկսած Ադրբեջանը փորձելու է աշխատել, որպիսի նոր զիջումներ կորզի մեզանից մինչև հայկական պետականության վերացում, սա ամենևին, ինչպես ասում են, ահազանգի տպավորություն թող չթողնի, սա իրականությունն է, որը մենք պետք է հասկանանք, գիտակցենք և գործենք այս համատեքստում։